Բարև ձեզ այսօր իմ հյուրը Քրիստոնիա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանն է բարև ձեզ պարոն Շիրինյան Եվ այսպես յուրաքանչյուր 4.7 եւ ուրփաթ ընդդիմությունը հայտարարում է, որ 4.7 օրը անում են քննարկումներ Ֆրանսիայի հրաապարակում ուրփաթ օրերին հանրահավաքներ։ Ինչ կտա դա ընդդիմության եւ արդյոք այն ամեն ինչը ինչ, ինչ որ տեղի ունեցա վերջին 2.5 ամսում, չեք voraqում ընդդիմության տապալում կամ ծախում։ Նախ ես շատ շուտ եմ ասել, որ ընդդիմություն գոչվածը ոչ հերանակար չունի։ Նրա հախտանակի կամ հաջողության աստված չանի հեր առնակը ռուսաստանի աջակցությունից է կախված ուրիշ ոչինչ որտեղ ժողովրդին չին տոնում եւ երկրորդը շատ է մասել հիմա էլ կրկնեմ մենք պարտավոր ենք քաղաքական ճշկերտում անել դա ընդդիմություն չի ռևանշիզմ է ռևանշիստներ նրանք են ովքեր չեն ընդունում հեղազիվությունները հեղապողի ճանախտը չեն ընդունել Եվ երկրորդը ձգտում են վերականգնել անցյալը հիմքերի վրա։ Հետո պես այդ իմաստովն անդիմություն չէ։ Այն դիմությունը արտախորհրդանական ուժերի համախոտն է եւ համանման քուսակցուններ, որոնք պետության հետ համագործակցում են, ունեն տեսակետ կոնստրուկտիվ են եւ արմատական չենés, παραγայով որտեւ արմատականությունը համաշխարհային քաղաքական է փթող բահմեր Հայաստանի համար բացառապես վնաս է։, է Մենք ոնց է դրա համար մենք ճշգրիտպես ասենք, ռևանշիզմը Հայաստանում փագուղի է։ Ինչու ռևանշիզմ է մեզ մոտ 5-րդ 40-ը, որտեղ երկու անգամ հեղափոխությունից հետո եղել է ընդրյուն եւ ժողովրդական արտահայտություն արել։ Հիմա հայստանյան իրականության մեջ ինձ թվում է աշխատում է մոնղոլ-թաթարական ավանդույթը։ Եթե դա գալիս է հյուսիսարևելքից ժողովրդի ընդրուցի ակտը չընդունել, բայց համանադրությունը հստակ ասում է, չէ՞, իշխանապողությունը կարող է լինել ընդրուցներով, հանրակվեներով եւ ինչ-որ նախատեսված բաներով։ Տրան հիմքնել, ասեմ ձեզ, հստակ պետք է լինի 90 թվականի օգոստոսի 23-ի Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրն է։ Այս հռչակագրից դուրս որով է իշխանություն, որը սոմանադրություն լեգիտիմ չի Հայաստանում եւ հարցադրումն էլ լեգիտիմ չի Անդրան, ըստ ասեն նոր ընտրությունների, այնտեղ կարող են հախտել իրենց ռեվաշիզմով, բայց ապացուցում, ապացուցում է, որ չի լինում։ Պարոն Շիրինյան, իսկ իրենք էլ սովորաբար ասում են այն ուժերը արտաքնորհթանական, որոնք համագործակցում են պետության կառավարության հետ, իրենց իրենք այսպես կոչված գերբանային ընդդիմություն են։ Իսկ իրենք ինչով գերբանային չէ, եթե դրանք գերբանային են։ Ուղղակի այս գերբանը շատ մեծ է եւ գողացված սեփական ճունովեի, պալանովե։ Ընդ իրենք են հիմա ես ձեզ հարց եմ տալիս։ Միացյալ բանո, միացյալ թագավորությունում ընդդիմությունը դրբանային է թե՞ չէ։ Բայց այսպեսի ուժեր չկան։ Գուցե կան, այսվարեզում չկան, որտեղ ուրեմն ջարհեղերը բարդոր ջերերի հետ տանում է։ Եվ այդ ընդդիմությունը միացյալ նաներում ոչմեն նորին մեծության թագուհու ընդդիմություն։ Հիմա ça դրբանային է algam գիտեք ինչ կա կամ մենք պարլամենտարիզմը պիտի ունենք չեկիստական ավանդույթից երը կամ չէ հիմա ուրեմն անդիմություն եթե իշխանության սատարում է բայց իշխանության սատարելը պետության սատարելու հետ է կապված կոնկրետ մեր քուսակցյան առումով կարող եմ վստահաբար ասել եւ դուք չեկել մերժի որ հեղափոխական գաղափարի գաղափարախոսության տակտիկայի եւ այլնի բաց տեքստով գազնողների, աշխատողների հիմնական մասը հավանաբար մենք ենք եղել։ Ենթադրում եմ, եմ եւ մենք հավատարին մնացել են քաղաքացիության առաջա դրած իդեալներին եւ պաշտպանել են քաղաքացիության ծնած իշխանությանը։ Երբ նույնիսկ իշխանության մեջ խորհտարան չմտնելով, չէ՞ կարողանալով, չստանալով ծանել, շարնակել նույնը։ Հետևաբար էդ բոլորը քաղաքագիտական դգիտություն է։ Նաեւ ինչ ասեմ ահա բեկճություն է քաղաքական էလေ այսինքն ընդդիմությունը նաեւ որ հա ռուսական քաղաքական կողմնորոշում ունենա ֆրանսիայի հրապարակում ապականը Երևանում դա է ընդդիմությունը հետ դեպքում ինչու չեն գնանում ռուսաստանի դեսպանատան դիմացան են ինչու ես որովհետեւ ֆրանսիայի հրապարակում ես ընդվզում եմ դիտում եմ արևմտյան քաղաքագర్చան աշագույցի և արը մտքի այդ հարաբերությունների լայն բացման դեմ գործողություն։ Միշտեր, ես ես հստակ եմ։ Արտաշես առաջինից եւ Տիգրան Մեծիցսս սկսած Հայաստանը վերցրել է երկրի հելլենիստականացման՝ տեղի հետ սինթեզի ሄգելյան իմաստով քաղաքական կուրս։ Եվ ես սույսը մշակութային քաղաքակրթական ամփոփոխ է։ Ուզում է իրեն ճղել։ Ուրեմն մնացած արևելք ուրիշի մասնով առաջացուն է լութոգրատական իշխանություն, որ ես ասում եմ, գողապետություն, բանագեկ քայքայում եւ այն եւ ճղճիմություն։ Ամենaccio որ ես դեմ գողապետություն բանակի թալանում, դա համարում եք այն մարդկանց, ովքեր ես բahin փող։ Դե ես հիմա չեմ ուզում անուններ ասեմ, ինքնին ով որ հասկանում է, հասկանողը ուզում է իր վրա վերցնել, թող ինքը վերցնի, բայց դա երևույթ է քաղաքական։ Իշխանությունը լինում է գելեպտոկրատական, պլուտոկրատական, լինում է նաև լուտոկրատական։ Դես էկ դու ասում եք դաշնակցման մեջ է իմ ասածը։ Դուք ասում եք, թող գնա Ռուսաստանի դեսպանատան մոտ ցույցանեն, որ դեսպանական կողմնորոշում ունեն։ Դաի դեպքում եթե կողմնորոշումը ռուսական է, եթե աջակցությունը ոնց որ դուք եք ասում, նաև արտաքին ուժերի աջակցությունը ինչու Ռուսաստանի դեսպանատան մոտ գնան։ Որովհետև, իսկ ինչու Ֆրանսիա գանի։ Մեր երկիրը պետք է դիվերսիֆիկացնի քաղաքականությունը։ Այն քաղաքական չե վարվել է իբրև թե Հայաստանում էր աճի առաջ փլուզվել է, ճիշտ է։ Այդ կողմնորոշումն էլ է փլուզվել։ Հիմա այս պայմաններում ի՞նչ է նշանակում Երևանի կենտրոնը, որտեղ Ռոդենն է, իշքան գիտեմ, չէ։ Ահա, Ռոդենի մոտ կանգնել բողոքի ակցիաներ անել, ուրեմն ինչով, ինչի համար։ Եվ հայտարարություններ ունե արել։ Իսկ ընդհանրապես ճիշտ կններ, որ սրանք պատասխանատվության իրենց մասը գիտակցեին որտեղ մենք որպես ժողովուրդ ազգ աշխարհում ենք կանգնած են քրիտիկական զանգվածի առաջ ներքին եւ արտաքին իմաստով եւ մobilizatsialner հարցը լուծվեր եւ նաեւ նաեւ վերցնել նորինակ հարավային կորեայից էսպիսի բաներ ընտեղել են, են կամավոր կն այն մուծվեին ու վերջանար էս բոլորը վերջանար ի՞նչ մուծվեին պարոն Շիրինյան Դե ինչի մասին երբ խոսք է, ի՞նչ է նոյ երեք Գորիսից մեկը երբերով հարցնում է։ Ասում է, թե ամիսներով չեն աշխատում, ո՞նց են ապրում։ Հարց է։ Եվ ես ինչ, այսինքն ելինք ասենք, ես կանից հետո։ Հա, այսինքն դուք նկատի ունեք թալանած են ինչ որ նախորդ տարիներին թալանել են։ Բանzagoguchuna, որը մեծ հաշող ғанzagoguchune, պետական ունեցվածքի յուրացումը, բանակ այն վիճակը, որ մենք տեսանք։ Եվ գիտության այն վիճակը, որ առաջացել եւ առնա։ Բայց ես ծես մի բան ասեմ։ Ա, ես մեր եթերում աշխատողներին առաջարկում եմ։ Այս հարցերի քննարկումներ դա դա մռած բան է, վերջացած է։ ասեցի կակտիվանան, եթե եթե ասլատչանի ռուսաստան ու ուկրաինայaim հախտի բայց դա կարծում եմ չի լնելու մենք հիմա պետք է կոնստրուկտիվ որոնենք երկրի զարգացումը անվտանգություն այս վիճակից հետո այ հիմա այդ, այդ հարցերին կանդրադառնանք վարչապետ Փաշինյանը երեք ասուլիսում հայտարարեց այս օր լազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հաստատեց որ քաղաքացիական պայմանագիր խմբակցություն առաջիկայում քննարկելու է հենց նիստերից բացակայող անդիմադիր աջակմամորների մանդատի ձրկելու հարցը Սա արդեն գալիս է եւ վերջակետին։ Չէ, կարծում եմ ուշացած է, բայց ոչ ուշ։ Ուշացած է։ Ես օրինակ դժգոհությունս հայտնել եմ եւ հիմա եմ հայտնում այն վանի, որ ըստ եկանությունս մերք ձեռներով ուրան մկերած խմած, հա, եւ տղամարդկանց եւ կազմակերպված զանգվածների դեմ է հանվում։ Դա սխալ բան է։ Ամենաժորթավարական երկրներն, նայեցեք Գերմանիա, նայեցեք Ֆրանսիա, Իսրայել եւ Մանանտ Իսրայել, նայեք, որտեւ նրանց վիճակն էլ արաբների հետ այնքան էլ նորմալ չի էլի ուրեմն այստեղ տեսեք հոստիկանություն ինչպես է կարգ կանոն հաստատում երկրորդ մասը կա ուրեմն հարցը առաջանում լավ եթե սրանք իրավունք ունեն ովքեր որ են էլի ես դինեմ ընդհանրեն ցույցերի անսահման ժամկետով իրավունք ունեմ ճանապարհ փակելու Ես քաղաքացիներ ամենօրვა երթեկgvական իրավունք ունի, տաքսով առօտ իրավունք ունի, իշքան է թույլատրելու սրանց փողոցում մնալ, իշքան։ Դրա համար կարծում եմ որ էստեղ նաև բանկա տեսական, ես չեմ ուզում մանրուկների մեջ մնանք։ Եթե երկիր իրավական պետություն է, իրավական պետությունը սահմանադրորեն ուրեմն ամրագրված է եւ հրշակագրում է ամրագրված եւ քաղաքական ճան հեղափոխության պահանջն իրավական պետություն։ Հետևաբար, եթե դեմոկրատիան դանդ ժողովարություն չի կարող իրավական պետության հաշվին լինել, այլապես դեմոկրատիան վերածվում է ֆիկցիա է։ Հիմա հարց է, իսկ ինչ կան կարելի ցույցանել եւ գործադուլ անել եւ ղարնան զբաղեցնել երկիրը դրանով, ամրանը սրանով։ Աշունը Երևից Իրանի առևտրով էս է Իրանի աղմուկը լինելու եւ այլն։ Դրա համար իշխանություն պետք է, է հստակ լինի, ասեմ հետեւյալը։ Գիտությունն աբացուցելը ցանկացած իրավանանի ասեք։ Եթե օրենք կա, ուրեմնա բաժիջ ֆունկցիա ունի։ Գոստիկանություն ինք ուժային կառույց է։ Եթե իրավունքի բաժիջ ֆունկցիան չի աշխատում, նա դաստիերակից ֆունկցիան չի աշխատում։ Հետևաբար էս իրավական պետություն ամբողջովին փլվում է։ Այդպես է Ֆինլանդիայում, այդպես ասեմ։ Երկրի զարգացման հետ կապված են ինչի մասին որ քիչ առաջ դուք նշեցիք։ Դեsec խաղաղության պայմանագիրն է, չէ՞, համարվում նաև երկրի զարգացման կարևոր հենասյուներից մեկը։ Խաղաղության օրախարքի Այլանդրանքը նոր պատերազմն է, երեք հայտարարեց Վարչապետը նշանակ բայց այստեղ նաև հստակ մեսեջ ուղարկեց ադրբեջանը հրաժարվում է գնալ խոսակցության հրաπαրական մեгаդրելով հայաստանին խոսակցությունից հրաժարվելու մեջ վարչապետի խոսքն է մեջբերում իմ գնահատականը 1 է դառվում դա արվում է հայաստանի դեմ նոր պատերազմի լեգիտիմություն ձևավորելու համար ինչ որի մասով ան շշտ այդպես է այդպես է պիտի լինի հո թուրքական ադրբեջանական նպատակը, նպատակը չի իրացել, նաև ռուսական նպատակը չի իրացել, ուղակի հետաձգվել է։ Ես կարծում եմ, որ հիմա խորքի մաստով, անկախ թե ինչ է խոսում առաջի դեմք երկրորդի, իհարկե, այդ զուգահեռումները պետք են, մենք պետք է ազգովի եւ պետությունով պատրաստվենք աբակա գոտե մարտերին, աշխարակարգը հեղապեգման շրջանում է, հայաստանի հետ որևէ կապ չունի, ոչ մենք կարող ենք եղանակը ստեղծել, Ոչ էլ կարող ենք ուրեմն զարգացման դեմ եւանան, բայց մենք կարող ենք պաշտպանել։ Դրա համար ես առաջարկում եմ հալիչանը մտածել ապագա գոտեмарտերի ուրեմն ճարմ ջանաբարն առնելու, ուրեմն ուղուճամպ մտածել։ Կարողանա կլնի այդպես լավ պատրաստ կլինեն, չի լինի, ուրեմն շատ ավել լավ։ Օրինակ վերը, ուրեմն Ֆինլանդիան, որ ամենախաղ երկրներից մեկն է, վերջերս հայտարարել է պաշտանцоական նախարար երեք կամ չորրորդ 4 որ առաջ էր, որ շատ խաղացար երկինե եւ Ռուսաստանի հետ ֆինլանդականացման, այդ շահեր ներդաշնակության լավ քաղաքականություն հաջողացրել է անել, ոչ թե հիմա։ Ուրեմն ես սս սկզբունք առաջարկում եմ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունեն կարողանանք այդ բանաձևը կիրառել բայց նա Պաշտանչան նախարարն ասաց որ հիմա չենք էլ վախերնում պատկերացնու եք Ֆինլանդիա բնայեք Ռուսաստանը նայեք Պադմագան Փորսեյան որտեվ ասում է կարծեմ 7 թե 10 տարի ասաց Ֆինլանդիան վաղուց պատրաստ է պատերազմի Ռուսաստանի դեմ այսպես է դի անել Թուրքիայի Ադրբեջանի չգիտեմ ինչ հիմա մեր ուժը պատում է թե չէ այլ հարց է բայց գոտեմարտ ասելով ի՞նչ նկատի ունեք բաշլերի մասերով առաջինը ռազմական է որովհետև hech կասկած չունենanak այս անգամ ես հասկանում եմ որ նկատելի ադրբեջանի գեներալիտետը այն մեր երրորդ հանրապետության գեներալիտետը չի նա ոչ մի չէ վշտ փոգում այն ինչ որ իրենք ճպոգեցին իրենք փոգեցին ուրիշ բաներ նրանք հիմա հայաստանից տանելու են իշքան կարող են Ուրեմն սա կասկած չունենակ։ Երկրորդը, ուրեմն, հոգեբանական է։ Տնտեսության դիվերսիֆիկացիա է պետք եւ արժունաբերության ու տեխնոլոգիաներ ստեղծում է պետք։ Սա ներքին եւ նշագույտի բարշացում, անշուշտ էս գողական բարքեր ոչ ժարգոնով հայերը ինչ որ տեսնում են, չէ, գիտության կազմակերպում եւ սա մեք ուրեմն սրաբերապի դիվարշանան պայմանորեն մեր քաղաքականության արտաքին վեկտորի հավասարակշռում եւ հատկապես կոնկրետ երկրներ եմ ասում, միացյալ նահանգների հետ հարաբերությունները շատ ավելի ակտիվացում, նաեւ անվտանգության երաշխիքի բարակայվում պայման։ Ուրեմն, նոր Երևի, եթերով նոր ասեմ, Գերմանիան միլիարդավոր դոլարների ծախսեր նախատեսումներ ունի, իսկ դուք ի՞նչն է որ Գերմանիան առանց Եվրոպան առանց Գերմանիայի են ევրոբանկի շատ ակտիվ հարաբերություններ ստեղծել մնացած իհարկե ասում արուկներ Չինաստան եւ այլն որոնք հայտնի են, կա են. նաեւ մեր գեկանթ նոր բարեկամի հետ հարաբերությունների ռազմավարական տեխնոլոգիական եւ այլն Հնդկաստանի հետ լայն բացվածություն Հնդկաստանը լայն ուրեմն շրջագծով գալիս է ասեն մենք երկիրը լակավորում ենք գազմագերբային καρդիակամ պետդոջ ներսի իմաստով ազգային համերաշխություն ստեղծվում է Որոման բավական ուխներին պատժելով թե չմիասնություն չինել դանիմաստ բան է։ Եվ այլն ու բանով հարաբերություն է ցույց տալ կարգավորում։ Վարչապետը երեք ասաց, որ Ադրբեջանը փորձում է այնպես անել, որ Հայաստանը մնա շրջափակման մեջ ու նաև ասաց, որ Զանգեզուրի միջանցք ձևակերպումը, որը პარբերաբար հնչում է նաև Թուրքիայից, խոչընդոտում է խաղաղության օրակարի քննարկմանը հաստատմանը։ Թուրքիայի կողմից։ Նաև Թուրքիայի կողմից։ Թուրքիայի կողմից է <դվայց> խոչընդոտվում Զանգե այդ ադրբեջանն ու ตุրքիան են նան։ Ես մեր անելիքի մասին եմ ասում։ Այդ դեպքում եկա այդ ամեն ինչը, այսինքն որքանով է խաղաղության օրակարգը շարունակում մնալ արդյունք։ Դիտեք, <դդդդ> մենք հիմա եթե լուրջ մարտիկ ենք, ենթադրում եմ լուրջ ենք, էլի, նույնիսկ ենթադրում եմ, որ ուրեմն ռևանշիզմի մեջ շատ լուրջ մարտիկ կան։ Ենթադրում եմ, որ մենք ճանաչում ենք նաև, ուրեմն մենք խաղաղության օրակարգից բացի այս շրջանում ուրիշ օրակարգ չեն կարող ունենալ աշխարհի համար նաև ներսում հարաբերություններ կառկավորման բայց մենք չի բարթավොරեսնում որ քնենք ինչպես որ 30 տարի առաջ եղավ եւ հետո եղավ հիմա տեսեք ժամանակին ես ասում եի որ սերժ ժամանակ է եղել քուրարաքսյան հայաստան արյան գնով դիստեղձի բոլոր հնարավոր միջոցներով այս բարթավողականներ բաներ եւ այլն ինչու ասում եմ ես Ուստի տապես այս վիճակ կառաջանա։ Եթե հիմա Թուրքիան ինչ, ինչ ուզում, Ռուսաստանն ինչ ուզում, Ուկրաինան ինչ ուզում, եւ այն կարող ենք շարենք։ Մենք պետք է ուզենք մեր երկիրը անվտանգ եւ արդյական դարձնենք։ Ինչքան կուժեղանանք, էնքան վտանգ կհեռանա։ Լավ տնտեսապես, նաեւ աշխատապես, նաեւ, նաև երկնի կազմակերպվածությամբ։ Մենք պարտավոր ենք մեր աշխայթի, դարավոր, հազարավոր Խաղաղագրչյան հասքան պետություն ստեղծել։ Փորձնել ունենք այն ամեծությունը, որ կա, մենք 600 տարի պետություն չենք ունեցել։ Հազարավոր տարիներ պետություն են ունեցել, 600 տարի չենք ունեցել։ Ուզում եմ ասել, ես առաջարկում եմ շրջատարձ կատարել, իշխանությանը թողնել գործողությամբ, օրինակ, նաև իշխանության առաջարկում եմ, ուրեմն ռևանշիզմի բորոքի акցիաներն օգտագործել քաղաքական էֆեկտի համար։ Դա շատ լավ արդյունքներ կտա ինչ որ տեղեր, եւ բայց միաժամանակ իմանալ որ մենք պարտավոր ենք չդեղասpanվենք եւ այս վիճակը հաղթարենք, հա։ Ուրեմն եւ կարծում եմ որ եդ, եթե մենք այդ քաղաքականությունը վարենք, այդ Ադրբեջանն է, Ադրբեջանն է որ 4 տարի առաջ Հայաստանի բանակի առաջ փռված էր։ Եթե մարդիկ անբան են եղել, այդ բանակը չեն պատրաստել պատերազմի։ Հա ով է metaTagոր եւ ասենք բանակի փոխարեն հյուղակներ են ստեղծել տանգերի փոխարեն ով է metaTagոր հետեւապես ազգային պիտի անենք մնացած փոքրի հարցերին ովքեր այսինքն ես այդ հարցը Դե դիագներ հիմա այս հյուղակները մասը որտե վերջին հաշվով յոթականը վերջին հաշվով ընտանձրենք Յելիսեյան պալատում քնեցին հո այդ քեղծի ուջուն վրաններ սուրճի գալ Ազնվական չեն կարող լինել, չէ՞ փալատ yeah. քնելով։ Ընդ որում ասածը չեմ ասում, որ վիրավորեմ, ասում եմ որ հասկանան։ Հասկանան։ Դրա համար դուք պատկերացնում եք 30 տարի մենք արդիական պետություն կառուցեցինք, չէ՞ արդիական զինվազուժեր։ Ընդ որում ես էլի Սերժի ժամանակվա ասած բան եմ ասել։ Սովետական բանագի մոդելով բանակը Հայաստանի համար պիտանի չի։ Լեռների համար նման բանագ, նման ավանդույթը եւ այլն, դիտանի չի կարող է ստուգել։ Կանք նապացուցես որ ավելի դաշան եղավ քան դա։ Ափոփելով պիտի փաստենք որ դուք համամիտ եք վարչապետի տեսակետի հետ որ քաղաքացիական օրակարգի այլ entrank-ը նոր պատերազմն է եւ առաջարկում եք պատրաստել գործ։ Դրա համար առաջարկում ենք աշխատում ենք օժանդակում ենք, օկնում ենք, որբեսի քաղաքականությունը Հայաստանի իջնի տարածաշրջան և հարաբերություններ կարգավորեն ար ես արևմուտքից եմ ակնկալիք ունեմ որ ռուսաստանի ուրեմն ախորժակը մի քիչ փչացնելով ճնշում գործադրելով հայաստանի ճնշումը իր վրա կվերցնի և ուրեմն ուրեմն բանով էդ նախիջևանով չէ ապա շրջապագված ճանաբարները ոչ մի chance կճանաբարներ որտեղ մոդեռն ասեմ վրաստանի նման Հայաստանը իր մաքսային ծառայությունով աշխատանք կանի։ Այդ դեպքում Հայաստանին կտա ահրելի յութական ռեսուրս, անվտանգություն եւ վերջին հաշվումի իբան մենք ունենանք մի բան, որի կփագենք, եթե վտանգավոր լինի։ Բարոս է դրա համար եւ ցайլ ընտրանք չունի։ Ներեցեք մի բան ասեմ, ով որ էս արտառոց մի բանկը տեսնի բոլշևիկյան падմագիտության Պատմագրություն, ուրեմն ավանդույթով ես ասում, առաջարկում եմ կարծացեք Վահան Նավասարտյան, դախից պետք է առաստրա չլնելու, Ալտաշես Աբեղյան, Ռուբեն Տերմինասյան եւ այսինքն նրանք եւ Արամ Մանուկյան։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան։ Շնորհակալություն, պարոն Շիրինյան, ես վստահ եմ շատերը կհետևեն ձեր հորդորին։ Ես իշեցնեմ իմ հյուրը Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյաններ, հաջողություն։